Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ողջունել է Երևանին եւ Բաքվին պատմական խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններն ավարտելու առիթով։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի անունից տարածված հայտարարության մեջ մասնավորապես ասված է. Միացյալ Նահանգները ողջունում է Հայաստանին եւ Ադրբեջանին պատմական խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններն ավարտելու առիթով։ Սա հնարավորություն է, որպեսզի երկու երկրները շրջեն տասնամյակների հակամարտության էջը համաձայն ավելի խաղաղ աշխարհի նախագահ Թրամփի տեսլականի։ Այժմ ժամանակն է հանձնառու լինել խաղաղությանը պայմանագրի ստորագրմանն ու վավերացմանը, ինչպես նաև Հարավային Կովկասի ժողովուրդների համար բարգավաճման նոր դարաշրջանի մեկնարկին, ասված է պետքարտուղարության ուղերձում։ Հիշեցնենք, որ հինգշաբթի Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունները հայտարարեցին խաղաղ համաձայնագրի տեքստի վրա աշխատանքներն ավարտելու մասին։ Բաքուն, սակայն, երկու նախապայման է առաջ քաշել համաձայնագրի ստորագրման համար։ Դրանք են Հայաստանի սահմանադրության փոփոխությունն ու ԵԱԿ Մինսկի խմբի լուծարումը։ Ադրբեջանում ԱՄՆ նախկին դեսպան Ռիչարդ Կազլարը չդրական է գնահատում ԱՄՆ պետքարտուղարության արձագանքը հայ-ադրբեջանական համաձայնության մասին, սակայն ըստ նրա այն չի սահմանում ԱՄՆ-ի որևէ կոնկրետ դերակատարություն այն հաջորդ քայլերում, որոնք ըստ պետքարտուղարության պետք է ձեռնարկեն Հայաստանն ու Ադրբեջանը խաղաղ հարաբերություններ հաստատելու համար։ Կազլարիչի կարծիքով Վաշինգտոնը պետք է շարունակի դիվանագիտական եւ այլ տեսակի աջակցություն ցուցաբերել կողմերին խաղաղության հաստատման համար։ Կարծում եմ, որ մենք կարող ենք շարունակել մեր ներգրավվածությունն այն ոլորտներում, որտեղ արդեն ցուցաբերել ենք աջակցություն, գտնում է Կազլարիչը հավելելով. օրինակ, մենք նպաստել ենք ականաձերծման գործընթացին, օգնելով թե Հայաստանին, թե Ադրբեջանին, եւ սա մի ուղղություն է, որը ԱՄՆ կարող է շարունակել զարգացնել։ Բացի այդ, մենք կարող ենք դրական ազդեցություն ունենալ Թուրքիայի եւ Հայաստանի հարաբերությունների կարգավորման հարցում, խրախուսելով նրանց առաջ շարժվել դեպի հարաբերությունների նորմալացում, ասել է Ռիչարդ Կազլարիչը Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հետ զրույցում։ Նախկին դեսպանի խոսքով խաղաղության համաձայնագրի կնքման ճանապարհին առկա են մի շարք մարտահրավերներ, որոնք անհրաժեշտ է հասցեագրել։ Դրանց թվում են, ըստ նրա, Եվրամիության քաղաքացիական դիտորդների առկայությունը հայ-ադրբեջանական սահմանին, տրանսպորտային հաղորդակցության վերականգնումը, Հայաստան-Թուրքիա հարաբերությունները եւ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների բարելավման մեխանիզմները պայմանագրի ստորագրումից հետո։ Կազլարիչը ընդգծում է, վերջին դրույթը ընդգրկում է ողջ ասպեկտը՝ ականաձերծումից եւ չպայթած արկերի չեզոքացումից մինչեւ հարևան պետությունների միջև կայուն եւ բնականոն հարաբերությունների հաստատում։ Անհրաժեշտ են համապարփակ լուծումներ վերհիշյալ 4 ուղղություններով, ընդգծում է նախկին դեսպանը։ Անդրադառնալով Ռուսաստանի ներգրավվածությանը հայ-ադրբեջանական խաղաղ գործընթացում եւ հարավկովկասյան տարածաշրջանում, Ռիչարդ Կազլարիչը նկատում է, որ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո տեղի է ունեցել Հայաստանի վարչապետ Փաշինյանի հեռախոսազրույցը Ռուսաստանի նախագահ Պուտինի հետ, ինչը վկայում է ռուսական կողմի հետաքրքրության մասին այս գործընթացում։ Սակայն ըստ նախկին դեսպանի այսօր Մոսկվան շարունակում է որպես առաջնահերթություն դիտարկել Ուկրաինան։ Կազլարիչը գտնում է, որ Ռուսաստանը շահագրգռված չէ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտության վերականգնմամբ։ Դա ներկայումս չի համապատասխանում նրանց կարճաժամկետ շահերին, ասում է նա, հավելելով. հետեւաբար Մոսկվան ձգտելու է ապահովել, որ խաղաղության գործընթացում իր ներգրավվածությունն ակնհայտ լինի, սակայն առանց ստեղծելու այնպիսի պայմաններ, որոնք կստիպեն Ռուսաստանին շեղվել Ուկրաինայում իր գլխավոր առաջնահերթությունից։ Իր հերթին ԵԱԿ Մինսկի խմբի ամերիկացի նախկին համանախագահ Ջեյմս Սվորլիկի կարծիքով այս վերջին զարգացումների ֆոնին ԵԱԿ Մինսկի խմբի հետագա գոյության անհրաժեշտություն չկա։ Հուսով եմ, որ ԵԱԿ-ն կարող է շարունակել դերակատարում ունենալ տարածաշրջանում, բայց Մինսկի խմբի ժամանակն անցել է։ Ամերիկայի ձայնի հայկական ծառայությանը տված հարցազրույցում ասել է դեսպան Օրլիկը։ Վերջինիս խոսքով հայ-ադրբեջանական համաձայնությունը դրական զարգացում է, որը ստորագրման դեպքում կարող է վերափոխել ողջ տարածաշրջանը։ Նա նկատում է, խաղաղության պայմանագրի ստորագրման ճանապարհին դեռևս կան որոշ խոչընդոտներ, որոնց լուծումը կարևոր է, սակայն կարծում եմ, որ դա հնարավոր է։ Խաղաղության պայմանագրի առկայությունը նոր դարաշրջան կբացի հատկապես Հայաստանի համար։ Ժամանակի ընթացքում այն կխթանի տարածաշրջանի բոլոր երկրների, հատկապես Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունների բարելավմանը։ Որլիկի կարծիքով այս զարգացումը կնպաստի Հայաստանի էներգետիկ եւ առևտրային կախվածության նվազմանը Ռուսաստանից, հնարավորություն տալով Երևանին ավելի խորացնել հարաբերությունները Արևմուտքի, Եվրամիության եւ Միացյալ Նահանգների հետ։ Նա ընդգծում է, խաղաղության պայմանագրի ստորագրումը սակայն չի վերացնի կողմերի միջև առկա անվստահությունը։ Նրա խոսքով դա մնում է խաղաղության հաստատման հիմնական խոչընդոտներից մեկը։ Վստահության վերականգնման համար անհրաժեշտ կլինի ժամանակ եւ հետեւողական քայլեր այն ամրապնդելու համար։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։